լավապրելու մեջ թուլացան, բայց mainstream-ը մնաց տառապանքը։ Ասում որ օրինակ հիմա մերելից ես խոսում 5 հոգի կողից հավաքում ու սկսում ամեն մեկը իր պատմությունը։ Ողբերգությունից էլի ամեն մեկը մի հատ պատմություն։ Ասում որ ուսպես մի հատ լավ բանից խոսաս, ավելի դες լուսավոր, ավելի, եթե դա ուտել խմելու հետ չի կապված, ասում թեմա չկա, ոչ ոք թեմա չունի։ Ես պիտի գտնեմ ձև, որ մարդկանց բացատրեմ, թե ես ինչ եմ ուզում, որտեղ որ ես գնում ասում կայուն մեծամասնություն, ինքդ մարդը կյանքում չի արածել, իր մաշկի վրա չի զգացել, կայուն մեծամասնության որտեղ է խաբեկցել, քննարկումներ են կանում, ու որ խոսք էր գնում կայուն մեծամասնության մասին, ես ինքս ասում եմ, պես բան կա տեի հաշվով, հլի մի հատ ինձ ասա, զանգում է Արամին ասում է, կարդացել ես ընկեր սահմանության մեջ այդ կայուն մեծամասնության մասով ինչ կա, որտեղ անկես, նույնիսկ ես ընկեր երկար ժամանակ չեմ համարել դա խնդիր, որովհետև դա ինձ չի կիրառվել, որովհետև երբևէ չի ասվել օժանը, հենց որ ես դրա մեջ խնդրեմ տենայի։ Ապա էդի ինչքան պետք է ասվել, արի դու էլ կարաս կյանքում դրանից չխոսես, ես էլ ինքն եմ ժողովուրդ։ Լրիվ բավականն է, դա ինչ խոսացվել է այդ 3 դրույթների մասին, այսինքն հերիք է։ Հիմա իմ խնդիրը ո՞րն է, որ ես այլակերպած մայլեցուտ ոսկը բացատրի, այդպես պետք է բացատրես։ Այն ինչը խորքային էր, որովհետև մենակ մայլեցուն բացատրելու մոթեդով չի լինի։ Ինչը խորքային էր արել ես, ապե ամեն տեղ եթերներով բանով։ Պետք է համագումարին ամենալավագույնս ասել։ Այ եթե երբ որ քեզ կանչում են 40 րոպեանոց հաղորդման, դու չես կարող 40 րոպե կարճ կապես ճոգիր, ուզած չուզած գալու ես բացատրես հանուն ինչի են բոլոր կետերը։ Բայց խելացի պետք է լինես սկիզբը, որ մարդիկ ես իմ սկիզբը շատ են նայում։ Սկիզբը էլի պարզ բացատրես, ասես ընկեր։ Ախր ես ունեմ կարծիք, որ բոլորիդ չեմ ուզում ընտրեմ։ Ինձ եք ստիպե դա արտահայտեմ տունը մնալով։ Սպասի, չէ, սենց։ Բարև երկիր, բարև ազգ, էլ ինչ էիր ասում։ Բարև լավերին, իմ կողմից ավելացնեմ։ Դուք հիմա տեսնում եք արդեն բոլորին դեմ նաև Հայկին, ով հասկացել է, որ հիմնադիրները դաղալ հիմնադիրներ են։ Դաղալ չէ, կոնսավորի մեզ միտեղ գցել են ինգեր Հայկը։ Չեն սիրել իրաց անձերով ոչ։ Հերենք, սպասի օրենք ասում ինգեր Հայկը բացահայտել է ժողովի ազգային ժողովի փուլ դավալություն կա։ Փուլում դավալություն կա թե ոչ տենց հարցերում։ Մինչև էս դուք Հայկին տեսել եք, որ ինքը իրանով ընկնում է էմոցիոնալ վիճակի մեջ ու ձեր հետ խոսում է, հիմա մենք ենք իրան գցել էմոցիոնալ վիճակի մեջ ու քանի որ ինքը լայվ չէր անում, ես աշխատել լայվ կյանքում չեմ արել։ Դու այդ անգամ արել եմ, մեկը շնջելով փակել։ Արա մենք սահմանադրություն ենք ուզում գրենք։ Մեզ ասում են, բայց խորհրդակցել եք սահմանադրագետների հետ։ Ախպեր, դու ճոգում ես ինչ են գրել, ես սահմանադրագետներն են գրել։ Կարող է մոտդ ավելի նոր սահմանադրագետ լինի։ Եթե 50%-ից ավել մեկը հավքում, ապարծացա։ Եթե 50%-ից պակաս է հավքում, այս սցենարն է գալի, ինչ որ ձևով առաջի երկրորդ շաբաթ դուք գիտեք։ Չէ, այդ դրա մասին է շարունակությունից եմ խոսում, մի շեղեք ապը, էլի։ Առաջի երկրորդ շաբաթ ֆրակցիայով բանով հեսա քրմերը կգանձ ասեն, երբ որ իտոք ոչ մի ձև չի գալի, առաջի երկրորդ տեղ հավկասները օբշի ժողովուրդը այդ երկու տեղին ընտրում, ով գրեց 52% հավքում։ Էտա կարելի է ցավասել։ Էդի հանրապետական ընտրություն։ Բայց էդի հրաժարականի դեպքում չի գործում։ Եթե մի անգամ առաջի անգամ ձևավորվել է այսինքն 22-ը արել սպասիոն, դու լուչը ոչ մեկ էլ չխոսաս, բռնես այդ 22-ով լենը։ Այսինքն բոլոր դեպքերում նրանք գնալու իրաց Ապա համագործակցելու իմաստ չկա, տենց է սարքաշուգիր, պրոստը որ վեշնի 60%-ով էլ կարելի է։
Որ վեճի 60% կփեն կայել է, դրա Ռեալիայսի Երկրորդի համապետականը Ռեալիայսի բացատրի դասական միջինացված հայ քաղաքացիություն։ Նայ, ես բարձր կարծիք ունեմ մեր հայ քաղաքացիության։ Ես հարավոտմանից ասում եմ, Ինձ դժվար է բացատրել։ Ախպես մենք զորում ենք շատ բաներ ջոկում։ Ես Ավելին հենց այս բառ ես խոսում ու թեման հենց է բանանում, sense խոսքը կտուրն է մնում։ Ուզած չուզած պետք է խոսած, որտեղ դու ախպերս ասում եմ, էսի շատ խորն է։ Այս սրա մեջ է խնդիրը, որ իմաստ չունի ես, եթե քեզից 5% ուժվեմ, հետո կյանքում համագործակցեմ։ Ես քեզ կլախճեմ 52-ը կհավքեմ, հետո դատավորներին եք նշանակեմ, follower-ներին է, մեդիային է, ու ձեզ կսկսեմ բռնել դասական համապետական ընտրության է։ ու գիտես Ռոդմեսի դաղալ են եթե դաժե քիչ ձենը հավաքում համապատասխան մանդատներ չի ստանում 52 են դասում այն քիչը տալիս են իրան այդ մանդատները նվիրում են շատ ձեն տարածին պատկերացրի որ 54-ը ապահով Գիտեմ ախպեր 50+1-ին նվիրել որ դառնա բացարձակ համապետական նայ 20% հավաքած ուժին առաջի փուլում ընտրություններ երկրորդ փուլում որ կրում այդ ընտրությունները այնքան մանդատ են տալիս 52 որ 52% որ կայուն մեծամասնություն կա Շատ բան էլ ինձ ինչ շատ կարևոր է սա հայկը գնալու է ես իմ հարցեր ուտեմ ախպեր ձեր մոտից ովքեր են փաստացի կազմակերպչական գործերի մեջ ներառված ինչ ռեսուրսներ ունեք էդի ասեք սինքան ենք էդի արագի մեջ որ գործերը սկսենք իրար հետ անել Եկեք ձեր անդամներին սեյֆ որ ասում վրա մի էդի խոսանք ինձ էտա պետք իմանալ ովքեր են գործեր որ ասում ես չի դեմել այդ Google-ը բաժանելն էլա գործ ամեն ինչը գործերի հետ խոսալն էլա գործ content ստեղծելն էլա առնվազն content ստեղծելու մասով կամ ուրիշ ուժերի հետ մասով ես ասում եմ ապա կենտրոնացած աշխատում էդի հետ մենք content-ը սարքում դեպի հեշտ չէ դի կարող է sync-ը մենք այդ կտոր պատկերացնում ենք մեր content-ն ենք սարքում ու բայց բոլորին դեմի context-ում էլի Իսկ մեկ կհրավիրեք։ Ուսես բան կա, էլի, հա, սաղիթը գրավի։ Ուսես բան կա, էլի, ես որ որպես նեյտրալ նայում բոլորին դերում ինչ անում, այսքան ժամանակ է։ Ինքը ստացվել է արդեն հասել այն կետին, որ միշտ նույն բանն է ասում։ Ու կարիք կա կոնտենտի, բաբշետը։ Ու էդի վերցել եմ այդ նիշա, ովքեր մի քիչ ըմբոստ են, ջահել են, բան, ես դզում եմ։ Բայց ասենք որ շփվում եմ, հարցումներ եմ անում, բան, մարդկանց շրջանակներով։ Ոնց որ ավելի լուրջ, յուղալի բաներ են ուզում, պատկերացրի ինչ նկատում եմ, այդ դրա կարիքի իսկականից կա, էլի։ ինֆորմացիոն վակուումի վաղ, չեմ վախեցել, պրոգնոզ անեմ ու մտածածս ասեմ։ Դա մեծ սխալվելու հավանականություն կա։ Դա բավականին ոչ ոք չի ուզում սխալված լինի։ Ախպեր դե հիմի վակուում անգեջ։ Սենց դրեց սաղ մի բան մտածում եմ, մի բան խոսում եմ։ Սաղից մեկն է ես եմ։ Մի կնոպկա, մի հեռախոս։ Էդի բերումա ամենամեծ բանը դաշտը, լսելու դիտողականությունը եւ ամենամեծ լսարանը։ Ու այդ լսարանին դու հետ քրտենցել ասում ես ընկեր ասում ես նես չէ ես բաց դա ինչ հիմա հրաապարակ վրա դուք եք լսել ես եմ լսել ես մտածում եմ այս կոնցեպտի մեջ սենց է ու էդի շատ ու եթե օրինակ լրատվական ռադիոն այսօր նկարում ասում վաղ կդնեմ երկու անգամ եղել է լրատվական ռադիոյում հարցազրույց եմ տվել մեկը գիտես որն է եղել հաջորդ օրը միտո պատերազմ ապրիլյանը սկսավ հաջորդ օրը ապրիլյանը սկսավ դու հարցազրույց էիր տալի դրանից առաջ դա is մի օր առաջ պատկերացրու այսինքն իրանք ասում են հաջորդ օրը կդնենք ասում են ժողովուրդ դուք այդ ինչ վստահ եք որ այս աշխարհում հաջորդ օրը ամեն ինչ այսօրվա պես ալվելու ու դրա համար որ ինքը կանգնած է կամ մեկ էլ մտքովդ մի հատ բան ասա հաջորդ օրը դու ժամանակագրեփ ա դառնում այո իհարկե արդեն չի լես ότι ոչ մի բանի մասին է ոնց որ նիկոլեն ձգեցին բաժանության հարցը հելան այդ օրը ասեցին հաջորդ օրը Իրանը խփեց ախպեր կորավ ամենաբոմբ կոնտենտը որը մտածել էի ԿՊ-ի համար ամենաբոմբ կոնտենտը փոքորա ոչ արբ կոմեդին մի թեթև անդրադարձավ անցավ գնաց հիմա նայեք մեկ է ասեն զրույցի մեջ մեկ է մտքովդ մի հատ բան է անցնում արա ասում ես մուսատ տեղն ասելիքդ կա ասում ես միացրա ու կազմակերպում եք կես ժամվա մի ժամվա մեջ էդի եթումա եթեր կամ էդի եթումա կարաս անես լայվ ուրիշ ես հարութի մոտ ինչ եմ նկատել օրինակ վատակ է լավ լսի նայ հարութի մոտ ինչ եմ նկատել հարութը
սկզբում չէր ասում, բայց կամաց ասում եմ մի հատ sense նկարի, ինչ կլինի, ասում եմ iPhone-ով նկարի ինգերետի մոնտաժերը։ Ընկեր ամեն մատին մի հատ մեղ մխես, եթե լուսավորությունը կադրի իր ուզածը չի միացնի, հա։ Չի մոնտաժանում։ Չի աշխատում այդ մատերիալը։ Ամեն անգամ որ ասել ենք ոնց անենք, ասել ապե պետք է լուսերը դրածել մի, սաղ դրածել մի, որ մի ասես միացնես սաղ միանա, բանը միացնում, այդ չարտիկները միացնում, տղիկ մի հատ բան ասեմ։ Եթե դա Կարենը ասացի համար 3 հատ կամերա մշտական պետք չի, չէ՞, մի հատ կամերա լինի այդ ձևի ֆորմատին Այդ ֆորմատին մի պետք է, բայց այդտեղ կանանք ունենեն։ Բասի ասեմ, բայց այդտեղ պետք է sense մի բան, մի հատ ուղղալոկ շատ հեշտ, այսինքն այդտեղ փող պետք չի ծախսել։ Ես կասեմ ոնց ենք անում թույն բասանակ, էսի արդեն թույն ինտերիերը։ Այս բանը կա, այն դրա ընդեղ էլ կարանք ստանանք, այսինքն պետք է երկու ուղղալոկ մի հատստել, մի հատ ընդել։ Որտեղ որ դրած են նայ ֆերմաներն էլ ունեք կախ բանորած, քաշա, ծախվեր, պատկերացեցիր, այս ֆերմաներից լույսը կախվում է, ու ինքը պետք է շարժվի, որ գալիս է չորտիկին միացրեցիր, կամերա խոտովեցիր, նստեցիր, օպերատիվ։ Վաղը mainstream-ի մեջ ենք ընկնելու, մեզ պետք է լինելու խեղդել մեդիայով, ամեն օր բան տալ։ Այդ խեղդելու համար մեզ պետք է որակյալ եթեր, էլի։ Այս եթե կարողացանք ապահովենք, տղեկ խոսք եմ տալի, կարելի է։ Ոնց որ միանալու բանը մենք ապոստենք, մեր չաթերում դնենք դուք էլ ձեր մոտ բանանեք, երկրորդը գալիս ենք 14-ի հետ ձեր համագումարին։ Դրանից հետո ախպեր ներկեն դրել։ Որտեղ է համագումարը։ Նույն ձեր տեղը։ տիպաշկով է։ Դրանից հետո երրորդ ուրեմն գալիս է բաներ, վիդեոներ, որի առաջի հերթին հաշվի առնելով որ ոնց որ նոր եք միացել ու այդ քո ասածներ ֆուլ տեղի չունեցել, որ ուրիշ ուժեր են միացել, այս ընթացքում է դրա վրա կաշխատենք, առաջարկում սկզբից խոսույթը լինի, տիպը բոլորին դեպի միանալու դրա պատճառների ու նաև կոչ որ մյուս մարդիկ միանան։ Այդություն իրան, հա, всё, եւ երրորդ հարցը, նա այդ կոնտենտի մասով էլի, մի հատ մենք ընդհանուր ինչ-որ պատկերացում ունենք, ինչ ձևի կոնտենտ է պետք, բայց вообще չի խանգարում, որ խառա ով ինչ անես անի։ Բայց եթե ոնց որ ասած դուք ինչ-որ ուժեր ունեք, որ կարա կոպիտ ասած բոլորին դեմեմ հենց բանի բրենդի տակ կոնտենտ ստեղծվի, ինչ հնարավորություններ ունեք։ Պատկերացրիք ինչ եմ ասում։ Ասենք օրինակի պես դուք մեր մոտ ոնց է, ասենք ամեն մարդ իր համար կարա իր էջով, ոսկի ինչ ուզում է ասի կոպիտ ասած, այդ իլերիվ բաց է։ Բայց մենք ինչ-որ կոնտենտ ունենք, օրինակ այս սերիալը, որը օֆիցիալ է գնում։ Հիմա ինչ բաներ եք պատկերացնում, որը դե կարանք անենք, ու մեկ էլ այտենց անելու համար, ասենք ինչ ռեսուրսներ ունենք, օրինակ մի հատ ոդքասթ ենք ուզում անենք, դրա նկարանման հարց ունենք։ Այդտեղ կուզենաք դուք մասնակցեք գործին, թե չեք ուզենա, ոնց է, էլի։ Պոդքասթին բացի ինչ որ ֆորմատ, որ ենթադրենք մերոնցից են զրուցում, ինչ որ ֆորմատ, որ դասից է ճանաչված դեմքեր կանչում, եւ ինչ որ ֆորմատ, որ вообще անճանաչ, Քաղաքացի է։ սովորական քաղաքացի, բայց այդպես դատողություններ անում։ Հա, ինձ դատողություններ անում, որ ես մտածում եմ այտենց մի հատ բան լինի, որ այդ քաղաքացուն կանչենք, ասենք ավելի շուտ որ ինքը խոսան հարցեր տանք, ամենաշատը հարց տանք, ու ինքը մեզ կյանք բացատրի։ Ու այդ մարդը կարա լինի անպայման ինքը պիտի շարքային, էլի, կամ կարա ուսուցիչ չլինի, կամ հասկանաս ոնց вообще դրա հետ կապ չունի։ Ինչ որ երաշտական դպրոցում է աշխատում, սաղկյանքը նվիրել է դրան համ։ Իրա պոլիտիկական, ոչ թե ինքը գալիս է հասարակական հարցի, հասարակ, իրա պոլիտիկան, իրա ներկա, որովհետև օրինակ բանի հետ կապված, ասենք ես մի գյուղացի տղու հետ եմ խոսացել, աշխարհ քաղաքականությունն էլ ցել մեկնաբանում ախպեր։ Ցնդում ես մի ինքս ինչքան པարզ ու ինչքան խորն է։ Այդ առաքիչ տղեն վերկացա, որ թափես մեր հայի դժբախտությունը ոնց է գալի 70-ականների մեր ծնողների սերնդից, բանը, որոնք սկսան լավ ապրել։ Ու այդ լավ ապրելու մեջ, հա, տենց էլ լավ ապրելու մեջ թուլացան, բայց mainstream-ը մնաց տառապանքը։ Ասում եմ որ օրինակ հիմա մերելից ես խոսում 5 հոգի կողից հավաքվում ու սկսում ամեն մեկը իր պատմությունը։ Ողբերգությունից էլի ամեն մեկը մի հատ պատմություն։ Ասում եմ որ ուսպես մի հատ լավ բանից խոսաս, ավելի դեռ լուսավոր, ավելի, եթե դա ուտել խմելու հետ չի կապված, ասում եմ, թեմա չկա, ոչ ոք թեմա չունի։ Ու դա ազգային նկարագիր է ներկայացնում, որ ազգը թեմա չունի, բացի տառապանքից ուրիշ բաների վրա, թեև հեշտասիրությանը սովորել է ու դրա մասին չի ուզում խոսալ, չի ուզում։ Մի հատ մեծ խնդիր ունեմ ու դրա լուծումը հələ չեմ պատկերացնում։ Ես չեմ պատկերացնում, այսի ոնց ենք հանում երկրով մեկ, այսինքն մարզեր, գոնե քաղաքներ, եթե գյուղեր չի հասնելու, գոնե Գյումրի, Վանաձոր, Կապան, ոնց ենք հանում Ջանքով ախպեր։
Օրինակ ես մի հատ ընկեր ունեմ, Տեխնոլոգիական լայվը մտնում 200,000-ի նայում։ Մի հատ Կարանք իրան Դες չեմ մտածել, օրինակ մարզերի մասով, օրինակ որ լսեն, բանը չէ, ասենք հեսա որ ռեկլամի բաները գալու է, սա վետալու են հմեկներով, բաներով, չէ, որ օբշի մուլտիպլեքս է, բայց ամեն մարզում իր տեղային TV-ները կան։ Խոսքի մենք ոչ թե ասենք շատ փող ծախսենք տիպը հմեկի եթեր առնելու վրա, հմեկից օգտվենք անվճարից խոսքի։ Բայց ասենք մարզայինում է թանկ եթեր վերցնենք։ Պատկերացրի։ Դες չեն է նայում ինգեր։ Ասում եմ սաղը նայում են իրաց։ Մարզում ամեն մեկը իր խոսքի Մենք որ գրնենք գյուղ երեխեք քանի որ Եթե համաձայնվեն մարզային, որ մենք կողից նայում ենք կարելի դա դառնա կոնտենտ, Երևանը տենա, որ դու մարզում եթեր ես անում։ Էսի կարևոր է։ Այսինքն այդ մարմինը նորից է։ Երևանը զգա, որ դու հանրապետական ես, հանրապետական նշան։ Հանրապետական լավ մասշտաբով։ Ասում մի բան է դաշտացել։ Որովհետև նույնիսկ եթե մենակ Երևանին կարողանաս ցույց տաս, որ հանրապետական մասշտաբով ես, Խոսքի դե ռեկլամը բերենք ցույց տա։ Շունեն ախպեր։ ճղի կո։ Բժշկական միջամտություն։ Լավ, դե դա կասեմ։